Լեռնային Ղարաբաղի հայերի իրենց տներ վերադարձին նպաստելն Ադրբեջանի պարտավորությունն է, հայտարարում է Տոյվո Քլաարը։ Իրանը չի ցանկանում նոր էսկալացիա մերձավոր արևելքում, սակայն մտադիր է պատժել Իսրայելին։ Փարիզ 2024-ում առաջին հայ մեդալակիր Արթուր Դավթյանը խոստանում է չհանձնվել և հաջորդ օլիմպիական խաղերից վերադառնալ ոսկե մեդալով։ Մայրաքաղաքում ժամը 18-ն է, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մեկնարկում ենք լրատվական ամփոփ թողարկումը։ Եվ այսպես, հուսով եմ, որ թշնամության և բռնության էջը մեկընդ միշտ կշրջվի ի շահ տարածաշրջանի բնակչության բոլոր շերտերի, այդ թվում Ղարաբաղի հայերի։ Այս մասին հայտարարել է Հարավային Կովկասի և Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Քլաարը Jam News-ին տված հարցազրույցում, խոսելով բռնի տեղահանված Արցախի հայերի մասին։ Եվրոպական միությունը այս հարցում շատ հստակ է արտահայտվել, ես ակնկալում եմ, որ Ղարաբաղի հայերը կլինեն կարգավորման գործընթացի մաս և Բաքվի ու նրանց միջև ուղիղ բանակցություններ կանցկացվեն իրենց հայրենի տարածաշրջան անվտանգ ու արժանապատիվ վերադարձի շուրջ։ Ադրբեջանն ունի պարտավորություն, որոնք ինձ թվում են աչի հերքում։ Նման ապագայի չափանիշներն ու պայմանները պետք է գտնվեն և համաձայնեցվեն ներառական ու փոխադարձ հարգանքի վրա հիմնված երկխոսության միջոցով։ Նորմալացումը ինձ համար նշանակում է բաց վերքեր չունենալ, հետևաբար այս հարցը պետք է լինի ավելի լայն խաղաղության գործընթացի մաս, ասել է Քլաարը։ Երբեմն այս համատեքստում բարձրացվում են այլ հարցեր, ինչպես օրինակ այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի հարցը։ Ինձ համար սրանք բոլորովին այլ հարցեր են, որոնք չպետք է խառնել։ Առաջինը դա Ղարաբաղի հայերի իրենց պապենական տներ վերադարձին նպաստելն է, որը հանդիսանում է Ադրբեջանի պարտավորությունը։ Երկրորդը հայերի հարցն է, որոնք նախկինում բնակվել են Ադրբեջանի այլ հատվածներում, այդ թվում Բաքվում կամ ադրբեջանցիների, որոնք ապրել են Հայաստանում։ Բնականաբար նրանք նույնպես պետք է կարողանան այցելել այն վայրեր, որտեղ ապրել են իրենք կամ իրենց ընտանիքները, նույնիսկ ցանկության դեպքում վերադառնալ այնտեղ, և դա նույնպես պետք է կարգավորման հետևանք լինի, սակայն դա բացարձակապես այլ հարց է, հավելել է Եվրամիության պաշտոնյան։ Կլաարը անդրադարձել է նաև տարածաշրջանում իր աշխատանքին և Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին, հարցին ինչպես կբնութագրի Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների զարգացումը վերջին մի քանի տարիների ընթացքում, Կլաարն ասել է, որ ոչ միանշանակ պատկեր է եղել։ Մենք լավ ժամանակներ ենք տեսել և հուսով եմ, որ դեռ ապրում ենք դրանցից մի քանիսը, բայց մենք նաև տեսել ենք բավականին մեծ թվով անմեղ զոհեր և բռնություն։ 2020 թվականի 44-օրյա պատերազմը, տարբեր զինված բախումները և ավելի լայնածավալ ռազմական գործողությունները, Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակը, 2023 թվականի սեպտեմբերին Ղարաբաղի հայերի զանգվածային հեռացումն ամենադժվար իրավիճակներից են, որոնց հետ ես ստիպված եմ եղել բախվել, ասել է Եվրամիության պաշտոնյան։ Ըստ նրա, այժմ ավելի ակտիվ երկխոսություն ունեն Բաքվի ու Երևանի միջև, որում իր ներդրումն է ունեցել նաև Եվրոպական միությունը։ Մենք քննարկումներ ենք ունենում ուղղված խաղաղության համաձայնագրի կնքմանը։ Հուսով եմ, որ քաղաքական կամքի առկայության և բոլոր կողմերի շարունակական ջանքերով թշնամության և բռնության էջը վերջնականապես կշրջվի ի շահ տարածաշրջանի բոլոր ժողովուրդների, ասել է նա։ Գնահատելով Հայաստանի և Ադրբեջանի միջև Եվրոպական միության միջնորդական ջանքերը, մասնավորապես այսպես կոչված բրյուսելյան գործընթացը, Տոյվո Քլաարը նշել է, որ մինչև 2020 թվականի պատերազմը Եվրամիությունը շատ ավելի պակաս նշանակալի դեր է խաղում և խնդիր ուներ աջակցել հիմնական միջազգային ձևաչափին, ԵԱՀԿ Միսկի խմբի և նրա համանախագահների կողմից ձեռնարկվող ջանքերին։ 2020 թվականի պատերազմից հետո Եվրամիությունը հիմնականում կողմերի խնդրանքով սկսեց ավելի ակնառու դեր խաղալ։ Սա ավարտվեց Եվրոպական խորհրդի նախագահ Միշելի, Ադրբեջանի նախագահ Ալիևի և Հայաստանի վարչապետ Փաշինյանի միջև բարձր մակարդակի հերակողմ հանդիպումներով։ Կարծում եմ, որ այս հանդիպումները ի լրում են այլ միջազգային դերակատարների կողմից ձեռնարկված ջանքերի անհրաժեշտ տարածք են ապահովել երկու առաջնորդների համար վտանգված հիմնական հարցերի շուրջ ընդհանուր փոխհմբռնման հասնելու համար խաղաղության պայմանագրի, սահմանների դեմարկացիայի և դելիմիտացիայի, տարածաշրջանային տնտեսական ու տրանսպորտային կապերի վերականգնում և հումանիտար խնդիրներ, ասել է նա։ Եվ այժմ իմ զրուցակիցն է իրավագետ Արա Ղազարյանը, բարի երեկո պարոն Ղազարյան, շնորհակալություն միանալու համար։ Պարոն Ղազարյան,
Մենք տեսնում ենք, որ ադրբեջանական կողմը պարբերաբար կարծրացնում է իր դիրքորոշումը, եւ եվրոպական միության դիրքորոշումն է, որ Լեռնային Ղարաբաղի հայերը պետք է իրավունք ունենան վերադառնալ իրենց պապենական տներ, եւ եվրամիության ներկայացուցիչը նշում է, որ նրանց վերադարձը եւ այսպես կոչված արևմտյան ադրբեջանի թեզը, ադրբեջանցիների հնարավոր վերադարձը չեն կարող դրվել միևնույն հարթության վրա եւ չեն կարող այս հարցերը լինել այսպես ասենք միևնույն համեմատության մեջ, նա նաեւ խոսում է հայերի Ադրբեջան վերադարձի իրավունքի մասին։ Ինչ մեխանիզմներ կան, որոնք Ադրբեջանին կարող են պարտադրել, որպեսզի նա կատարի ըստ Եվրամիության իր պարտավորությունը։ Դե մեխանիզմները քաղաքական բնույթի մեխանիզմներից ամենաարդյունավետը միջազգային ներկայությունն է։ Ուհ։ Եվ որպես համեմատություն կարելի է վերցնել Բալկանների 90-ական թվականներին բաղության ժամանակները, մասնավորապես Դեյթոնի համաձայնագիրը, որը կնքվեց արդեն միջազգային ներկայությամբ, սկզբնական շրջանում դա ՆԱՏՕ-ն էր որպես ռազմական ներկայություն, հետո ՄԱԿ-ը, հետո արդեն 4 երկրներ, եւ ի վերջո նաեւ Եվրոպական միությունը, եւ խաղաղության պայմանագրում դուք կտեսնեք, որ այս երկրները նույնպես այդ պայմանագրի կողմ են, այսինքն կայուն միջազգային ներկայության պայմաններում սա պրակտիկ առումով մեխանիզմը գործի դնելու, իսկ տեսական հիմքը միջազգային իրավունքում է, միջազգային իրավունքի 3 ճյուղերում, դա միջազգային մարդու իրավունքն է, հումանիտար իրավունքը եւ միջազգային սովորութային իրավունքը, որոնց ներքո բռնի տեղահանված անձինք անվերապահորեն իրավունք ունեն վերադառնալ իրենց սեփական երկիր, եթե մենք ցիտենք միջազգային դաշնագիրը, Մակեովանու ներքո կնքված։ Այս տեսական հիմքից Ադրբեջանը չի կարող հեռանալ եւ դրա փոխարեն առաջարկում է, ելնելով փոխադարձության սկզբունքից, առաջարկում է, որ ադրբեջանցիները վերադառնան իրենց սեփական երկիր կամ հայրենիք, որը Ադրբեջանի քաղաքական ղեկավարությունը սկսեց ոչել արևմտյան Ադրբեջան անունը, որը երբեք գոյություն չի ունեցել, բայց փաստը, որ ադրբեջանցիները ապրել են Հայաստանի տարածքում, դա կա։ Մինչես կարող հերքել։ Ուստի այստեղ հարցը լուծվել է փոխադարձության սկզբունքով։ Այսինքն, արցախցիների վերադարձը հնարավոր դարձնելու քաղաքական գործիքներից մեկը դա միջազգային անվտանգություն ապահովող ներկայությունն է եւ միջազգային իրավունքի ընձեռած արդեն հնարավորությունը։ Այո, եւ տեսական կողմը մի կողմից, ես նշեցի միջազգային իրավունքի 3 ճյուղերում կայուն հաստատված եւ տեսական հիմքեր կա պրակտիկա, եւ բնականաբար վերահսկողական մեխանիզմը, որը միջազգային ներկայությունն է, ես մոռացան նշել նաեւ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գրասենյակը, որի վերաբերյալ կա նաեւ նշում նոյեմբերի 9-ի համաձայնագրում, կարծեմ 7-րդ կետը, այլ կերպ հնարավոր չէ պատկերացնել, որտեղ նույն միջազգային սովորութային իրավունքի ուժով այս մարմինը միշտ ներկայացում է ունեցել այն վայրերում, որտեղ փախստականները վերադառնում են։ Շատ լավ, իսկ ադրբեջանցիների Հայաստան եւ հայերի Ադրբեջան վերադարձը ինչպես այդ դեպքում պետք է կազմակերպվի։ Նախ եւ առաջ կազմակերպել համար մենք պետք է տեսնենք ինչ մեխանիզմներ կան եւ այդ մեխանիզմները պետք է ամրագրվեն միջազգային փաստաթուղթում, այդ փաստաթուղթը առաջին հերթին դա խաղաղության պայմանագիրը պետք է լինի։ Եթե խաղաղության պայմանագրում այդ մեխանիզմները չլինեն, ուղղակի աննարին է պատկերացնել, նշանակում է դա խաղաղության պայմանագիր չէ, այսինքն եթե փախստականները չվերադառնան, ապա խաղաղություն չի կարող լինել, եւ կրկին համապատասխան իրավունքից օգտվելով մենք տեսնում ենք, որ կոնֆլիկտների լուծման միջազգային պայմանագրերում որպես կանոն կա բռնի տեղահանված անձանց վերադարձի եւ հիմքերը եւ մանրամասն մեխանիզմները, օրինակ Դեյթոնի համաձայնագրի 7-րդ հավելվածը ամբողջությամբ վերաբերում է վերադարձի իրավունքին։ Եվ դա է պատճառը, որ միջազգային դերակատարները, մասնավորապես Եվրոպական միությունը, այդ մասին խոսում են, ճիշտ է, ոչ այդքան հաճախ, բայց գնալով որքան ժամանակը հոսի, այնքան ավելի կոնկրետ Ադրբեջանին դեմ այդ հարցը դրվելու է, որ արցախցիները պետք է վերադառնան, ընդ որում նույն միջազգային իրավունքի համաձայն վերադարձը պետք է լինի կայուն, անվտանգ եւ արժանապատիվ։ Դա նշանակում է պետք է ստեղծվեն այս երեքի համար
կառուցակարգեր, օրենքներ, կառուցակարգեր, վերահսկողական մեխանիզմներ, այդ դրանց հիմնական փաստաթուղթը պետք է լինի խաղաղության պայմանագիրը եւ առանց միջազգային ներկայության չեմ կարծում, որ Ադրբեջանն ու Հայաստանը կարողանան հասնել վերադարձի այդ կայուն անվտանգ եւ արժինապատիվ իրականացմանը։ Շնորհակալ եմ մանրամասների համար։ Ընդքեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցը Սիրավագետ Սարա Ղազարյանն էր։ Իրանի խորհրդարանի անդամ Մուհամմադ Քասիմ Օսմանին այսօր խորհրդարանում ունեցած ելույթում սպառնացել է ոչնչացնել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին որպես արյան վրեժ Թեհրանում Պաղեստինյան համաշարժման քաղբյուրոյի ղեկավար Իսմայիլ Հանիեի սպանության համար։ Պատգամավորը հայտարարել է, որ Իրանը հարմար պահ կընտրի պաղեստինցի քաղաքական գործչի մահվան համար վրեժը լուծելու համար։ Նրա խոսքով Իսրայելն այնքան լկտի է, որ արդեն հյուրի արյուն է թափում Թեհրանում։ Իսկ Իրանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Նասեր Քանանին հայտարարել է հետևյալը. Իրանը գործում է ՄԱԿ-ի կանոնադրության ու միջազգային իրավունքի շրջանակներում և լրջորեն է վերաբերվում իր ազգային անվտանգությանն ագրեսորին պատժելու և սիոնիստական ռեժիմի սադրանքների դեմ զսպող համակարգ ստեղծելու համար ու պաշտպանելու նաև իր անվտանգությունը։ Արդեն մի քանի օր է ամբողջ աշխարհը շունչը պահած սպասում է Իրանի կողմից Իսրայելին հարվածելու ի պատասխան Թեհրանում Համասի առաջնորդի սպանության։ Միջազգային մամուլը տեղեկացնում է, որ ԱՄՆ-ն փորձում է մեղմել Իրանի պատասխան հարվածն Իսրայելին, փորձելով կանխել մերձավոր արևելյան տարածաշրջանում հնարավոր մեծ աղետը։ Այս ամենի խորապատկերին Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն այսօր ժամանել է Թեհրան։ Ըստ պաշտոնական հաղորդագրության դա պլանային աշխատանքային այց է։ Շոյգուն կհանդիպի Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Ակբար Ահմադյանի, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մոհամադ Բաղերիի հետ։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարին կընդունի Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանը։ Շոյգուի Թեհրան այցին ընթարաջ արաբական աղբյուրները հայտնել են, որ Ռուսաստանի ռազմատրանսպորտային ինքնաթիռները տասնյակ թռիչքներ են իրականացրել Իրանի տարբեր քաղաքներ։ Ըստ որոշ աղբյուրների, Ռուսաստանը Իրանին Իսկանդեր հրթիռային համակարգեր է մատակարարել։ Շոյգուի Թեհրանյան հանդիպումների անոնսից ակնհայտ է, որ նա քննարկելու է բացառապես ռազմական համագործակցության հետ կապված հարցեր։ Այս համատեքստում չափազանց ուշագրավ է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի տարածած հաղորդագրությունը, ըստ որի Համասի քաղաքական առաջնորդ Հանիեն սպանվել է փոքր հեռահարության արկի պայթյունից։ Հատուկ շեշտված է, որ շարքն արձակվել է նրա կեցավայրից դուրս տարածքից։ Վերջին ընդգծումը կարելի է համարել ինքնապաշտպանություն, Հանիեն սպանվել է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հյուրատանը, բայց կորպուսը փաստացի ընդունել է, որ Հանիեն սպանվել է իրանական տարածքից արձակված փոքր հեռահարության արկի պայթյունից։ Փաստացի այդ բացահայտումը Իսրայելին ազատում է Հանիեի սպանության ուղղակի պատասխանատվությունից։ Գործի բացահայտման սև աշխատանքը ծանրանում է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի, Իրանի հետախուզության նախարարության, մյուս ուժային և այլ ծառայությունների վրա, որ նախ պետք է կարողանան բացահայտել իրականացնողին կազմակերպիչներին և ապացուցեն, որ նրանք ոչ թե ներքին ընդդիմադիր կամ ծայրահեղական են, այլ Մոսադի գործակալներ։ Եթե դատենք իրավիճակի տրամաբանությամբ, ապա Ռուսաստանը կարող է և շահագրգռված լինել, որ մերձավոր արևելքում իրավիճակը սրվի։ Այդ դեպքում Միացյալ Նահանգները հարկադրված կլինեն Իսրայելին պաշտպանել, իսկ դա պահանջում է ռեսուրսներ։ Այդ կերպ Վաշինգտոնը ստիպված կլինի կրճատել Ուկրաինային հատկացվող օգնությունը։ Ինչու հերց է Թեհրան տարել Ռուսաստանի պաշտպանության նախկին նախարար, անվտանգության խորհրդի քարտուղար Շոյգուն։ Մերձավոր արևելքում սրացումը կարող է լրացուցիչ ռեսուրսներ խլել նաև Ռուսաստանից, առնվազն Սիրիայում դիրքեր չզիջելու առումով։ Իրանը Համասի, Հութիների և Հզբոլահի միջոցով մեզ ներքաշել է հյուծիչ պատերազմի մեջ, իսկ ինքը միջուկային վահան է ստեղծում։ Լրագրողներին այս մասին ասել է Իսրայելի նախկին պաշտպանության նախարար Ավիգդոր Լիբերմանը։ Նա «Մեր տուն Իսրայել» կուսակցության առաջնորդն է, Նեթանյահուի կառավարության հետևողական քննադատը։ Լիբերմանը Համասի և Հզբոլահի առաջնորդների դեմ թիրախային գործողությունները համարում է անհրաժեշտ, բայց ոչ բավարար։ Լրագրողների հարցին, իսկ ինչ պետք է արվի, Իսրայելը կարող է արդյոք Իրանի դեմ միջուկային զենք կիրառել, նա պատասխանել է, մենք պետք է գործի դնենք բոլոր հնարավորությունները, ձեռքի տակ եղած բոլոր միջոցները։
Փորձագետները գրեթե միաձայն պնդում են, որ Բենյամին Նեթանյահուն քաղաքական դիակ է։ Նրանք համարում են, որ Համասի հետ հրադադարից հետո Իսրայելում կանցկացվեն նոր ընտրություններ ու Նեթանյահուն կհեռանա, բայց արդյոք Իսրայելի նոր կառավարությունը կլուծի Պաղեստինի հարցը։ Ավիգդոր Լիբերմանը փաստացի բացահայտել է Մերձավոր Արևելքի գաղտնիքը, ուժերի ինչ հարաբերակցություն կստեղծվի, եթե Իրանն իրոք ճանաչվի որպես միջուկային երկիր։ Նրա խոսքից հասկացվում է, որ Իսրայելը միջուկային զենք ունի, որ ենթադրաբար տրամադրել է Միացյալ Նահանգները։ Ուկրաինական պատերազմի փորձը ցույց է տալիս, որ անգամ հեռահար խոցելիության զինատեսակների հարցում արևմուտքը չափազանց զգուշավոր է, եւ Վաշինգտոնը հազիվ թե Իսրայելին արտոնի Իրանի դեմ միջուկային զենք կիրառել։ Իսկ այլ միջոցներով, որոնք որքանով հասկացվում է, Իսրայելը չի կարող ոչնչացնել Իրանի միջուկային ծրագիրը։ Համասի քաղաքական թևի առաջնորդ Հանիե Իսմանության մասին բոլոր հրապարակումներում, իդեպ Բաքվի իշխանական մամուլն օգտագործում է ոչնչացնել Բայը։ Պաշտոնական Բաքուն այդ կապակցությամբ որևէ դիրքորոշում չի արտահայտել արտգործնախարարության սոցցանցային արձագանքից բացի։ Ադրբեջանի պատկան կառույցները չեն անդրադառնում նաև Իրան-Իսրայել համանական պատերազմին։ Փոխարենը մամուլում հայտնվում են իսրայելական, իրանական, արաբական երկրների լրատվամիջոցներից քաղված տեղեկություններ։ Հաքինազը, օրինակ, հղելով Քուվեյթի Ալ-Ջադիր թերթին, գրում է, որ Անկարայից Թեհրան են ժամանել Միացյալ Նահանգների վարչակազմի ներկայացուցիչներ եւ իրանական կողմին փոխանցել, որ Միացյալ Նահանգները լայնածավալ պատերազմ չի ցանկանում, բայց ստիպված կլինի մասնակցել Իսրայելի պաշտպանությանը։ Ըստ Քուվեյթյան լրատվամիջոցի, ամերիկյան կողմը որպես բարի կամքի դրսևորում Իրանի հետախուզությանն է տրամադրել Մոսադի 10 գործակալների անուններ, ինչպես նաև հայտարարել, որ Նեթանյահուին ավելի մեծ հարված կլինի, եթե Վաշինգտոնը եւ Թեհրանը համաձայնության գան միջուկային ծրագրի շուրջ։ Դժվար է նման տեղեկատվությունը նույնիսկ իրականությանը մոտ համարել։ Ավելի հավանական է, որ Քուվեյթյան լրատվամիջոցը Թեհրանի ուղղությամբ ստուգողական կրակոց է արձակ ակել, փորձելով հասկանալ, թե Իսրայելին հարվածելու Իրանի մտադրությունը որքանով է լուրջ կամ ինչ պայմանով կարող է փոխվել։ Բաքվի նույն լրատվամիջոցը, սակայն, երկրորդ սենսացիոն տեղեկությունն է տարածել, հղելով Թուրքիայի ազգային հետախուզական ծառայությանը մոտ կանգնած աղբյուրներին, որ ասել են, թե ավելի վաղ իրենք երկու անգամ կանխել են Հանիայի դեմ մահափորձը Ստամբուլում եւ Դոհայում, ինչպես նաեւ նրանք զգուշացրել են Թեհրան մեկնելուց առաջ ու շարունակում են ու ցանուցել են իրենց ունեցած տեղեկությունները Թեհրանին։ Ադրբեջանում այդ կարգի տեղեկությունները սովորաբար չեն հանրայնացնում։ Ինչն է Բաքվին դրդումներ կանալ որպես Մերձավոր Արևելքի իրավիճակին լավատեղյակ կողմ ու տեղեկատվական քարոշչական առումով ներգրավել դրան։ Բաքուն Մերձավոր Արևելքում լայնածավալ պատերազմի շահառու է գուցե։ Կփորձենք պարզել Թեհրանի հայկական արաքս թերթի գլխավոր խմբագիր Մովսես Քեշիշյանի հետ։ Ողջույն, պարոն Քեշիշյան, շնորհակալություն միանալու համար։ Հենց վերջին հարցադրումով էլ սկսենք։ Բաքուն ինչպես է իրեն դիրքավորում Իրան-Իսրայել այս լարվածության մեջ։ Ինչպես մտեք ձեր հարցի վերջին ուղագիորեն եւ արդարացիորեն շեշտեցիք, այո, վստահաբար Ադրբեջանը կամ Բաքուն ուղագիորեն շահելու է պատերազմի ընդարձակվելուց, ընդհանրապես պատերազմի ստեղծվելուց, պատերազմի առաջանալուց։ Եվ դրա համար էլ մենք տեսնում ենք իրենց եւ հատուկ պահերի լռությունը եւ նման պահերի աշխուժությունը, որը փորձում են ամեն կերպ տակացնել այս հարցերը եւ հրապարակ նետել բաներ, որոնք այդքան էլ կամ իրականության հետ չեն առնչվում կամ շատ հեռու են հաստատ իրականությունից։ Ինչպես նշվեց եւ Քուվեյթյան, այսպես կոչված Քուվեյթյան երկասեի, որովհետեւ եթե ինքը աղբյուր է, այնքան էլ լուրջ աղբյուր չէ, ավելի շուտ կարելի է ընդունել, որ գուցե հենց իսրայելական կողմն է նրան գումար տվել, որպեսզի նման լուրեր հրապարակի փորձեր կատարելու համար, եւ ադրբեջանական կողմն էլ նման լուրեր տարածելու փորձում է իր շահագաղել այդ բոլորի միջից։ Սա է խնդիրը, այո, ես կարծում եմ հենց Բաքուն շահառու այստեղ, եւ ոչ միայն Բաքուն, այլ նաեւ Թուրքիան, եթե պատերազմը սկսվի, իհարկե նաեւ պատերազմի արդյունքներից կամ նրա ծավալներից է կախված իրենց շահերի, այսպես ասենք, սահմանները եւ Ադրբեջանի համար եւ Թուրքիայի համար, եւ այստեղ կարծում եմ ինչու ոչ ռուսներն են շահառու եւ լուրջ շահառուներ կարող են լինել տարածաշրջանում դրանք, եւ իհարկե դրանց բոլորի գլխավորությամբ հենց Նատանյահուն, որ ամեն ինչ անում է իր իշխանությունները պահելու համար։ Իսկ Ռուսաստանի անկախության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուի այցը ինչով է պայմանավորված Թեհրան, եւ որքանով կարող են հավաստիլ լինել տեղեկությունները, որ վերջին օրերին ռուսական ռազմական ինքնաթիռներ են ժամանել իրանական տարբեր քաղաքներ։
Նման լուրեր տարածվեցին իհարկե, բայց կարծում եմ սրանից մի քանի օր առաջ Պուտինի կողմից նաև հնչեց նման միտք, որ ինչպես որ Ամերիկան մեր հակառակորդներին զինում է զինամթերքով սպառազինությամբ, մենք էլ պիտի փորձենք նույն քայլի գնալ Ամերիկայի հակառակորդ կողմին եւ երևի նկատի ունենալով նաեւ չարքում Իրանին։ Եվ այդ տեսակ մոտեցումով ուղղակիորեն ցույց տվեց, որ իրենք ինչ են ցգտում, եւ Շոյգուի այս նաեւ կարելի է նույն շրջանակում տեսնել, որ այո, իսկապես ռուսական կողմին ծերընտու է նման աշխուժությունը եւ նման շարժումները, իսկ ինչ վերաբերում է ռազմահոթանավներին, կարծում եմ, որ պետքան չի կարելի համենայն դեպս այս պահին հաստատել կամ լուրջ ընդունել, որովհետեւ եթե այդ ռուսական կողմը Հայաստանին, փոքր Հայաստանին զինելու համար խնդիր ունի ուկրաինական պատերազմի հարցում, այստեղ նաև մեծ Իրանին զինելու հարցում երևի շատ ավելի մեծ պարտությունների առաջ կգաննի, բայց քանի որ հասկանում ենք, որ պատերազմը եւ ընդհանրապես նոր լարվածությունը տարածաշրջանում գալու է իրենց համար շահավետ լինել, այդ դեպքում կարելի է ընդունել, որ իրենք կուզենան որոշակի դերակատարություն ստանձնել եւ աշխուժություն պանեսնել, որպեսզի նման արդյունքի հասցնեն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ, հաջողություն ձեզ։ Զրուցակիցս Թեհրանի հայկական Արաքսթերթի գլխավոր խմբագիր Մովսես Քեշիշյանն էր։ Հայաստանը մարմնամարզի Կարթուր Դավթյանի շնորհիվ առաջին մեդալն է նվաճել 33-րդ ամառային օլիմպիական խաղերում, 31-ամյա մարզիկը մասնակցել է հենացածկի վարժության եզրափակչին ու դարձել օլիմպիական փոխ-չեմպիոն։ Դավթյանը գրառում է արել Facebook-յան էջում. «Լարվածություն կա օլիմպիական խաղերի եզրափակիչներ, ուրախ եմ, որ մեդալով եմ վերադառնալու։ Կուզեի ոսկով։ Ափսոս էր, բայց ունենք այն, ինչ ունենք։ Մի քիչ տխուր եմ, որ ոսկե մեդալով չեմ վերադառնում, մեկ քայլ առաջ գնացինք»։ Կմարզվեմ, կպատրաստվեմ 2028 թվականի Լոս Անջելեսի օլիմպիական խաղերին, անպայման կարևորը վնասվածք չունեմ, նշել է մարզիկը։ Եվ այժմ մի քանի ուշագրավ տեղեկություններ կներկայացնեմ։ Հայտնի է դարձել, որ Հայաստանը կրկին չի մասնակցելու հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության զորավարժություններին, որոնք անցկացվելու են օգոստոսի 14-ից 16-ը Նովոսիբիրսկում։ Նրանք կոչվում են Կոբալտ 2024, միջոցառման մասնակիցների թվում են Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Տաջիկստանի, Ղրղստանի ներկայացուցիչները, Հայաստանը չի մասնակցում, զորավարժությունների մասնակիցները փորձի փոխանակում կկատարեն կբարելավեն հատուկ նշանակության ստորաբաժանումների միջև փոխգործակցության հմտությունները։ ՀԱՊ կարագարձականքման հավաքական ուժերի մաս կազմող ստորաբաժանումները գործնական հմտություններ կստանան անօրինական զինված խմբավորումների որոնման, հայտնաբերման, ոչնչացման համատեղ գործողություններում։ Զվարթնոց օդանավականում ծառայությունն ավարտելուց հետո ռուս սահմանապահներն այն շարունակում են Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Իրան սահմանին, ազատության գրավոր հարցմանի պատասխան այս մասին ասել են ազգային անվտանգության ծառայությունից։ Կառույցից մասնավորապես ազատությունը հետաքրքրվել են, քանի ռուս սահմանապահ է ծառայություն իրականացրել Զվարթնոցում եւ դուրս գալուց հետո Հայաստանում շարունակելու են արդյոք ծառայությունը։ ԱԱԾ-ից թվականակի մասին տեղեկատվության տրամադրումը մերժել են, պնդելով, որ դա պետական գաղտնիք է։ Իսկ ծառայությունը շարունակելու վերաբերյալ հակիրճ նշել են։ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև կնքված 1992 թվականի պայմանագրի համաձայն Ռուսաստանի սահմանապահ վարչության զինծառայողները պետական սահմանի պահպանություն իրականացնում են Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Իրան պետական սահմանային տեղամասերում։ Մոտ 1100 հայկական բեռնատարներ սպասում են Հյուսիսային Օսիայի ճանապարհային երթևեկության անցակետով անցնելու էլեկտրոնային հերթում։ Նշվում է, որ կանգնած բեռնատարների թիվը 4035 է, դրանցից 1163-ը հայկական։ Կանաչ գոտում վերին Լարս անցակետի մոտ գտնվում են մոտ 300 մեծ բեռնատարներ տարբեր երկրներից։ Ավելի վաղ Հյուսիսկովկասյան մաքսային վարչության մամուլի ծառայությունը տեղեկացրել էր, որ վերին Լարս անցակետը աշխատում է սովորականի պես, սակայն փաստացի բեռնատարների մուտքը կազմ անցակետում աշխատանքի դանդաղման պատճառով նվազել է։ Ռազմավարական ճանապարհն այս միակ ցամաքային հուղին է, որը կապում է Հայաստանը Ռուսաստանի հետ։
Այսօր օգոստոսի 5-ին խոշոր ավտովթար է տեղի ունեցել Վայոց ձորի մարզում իրանական համարանիշերով կցորդիչով Mercedes մագնիշի բեռնատարը Երևան Մեղրի ավտոճանապարհի 143-րդ կիլոմետր հատվածում դեռևս անհայտ հանգամանքներում կողաշրջվել է վթարի հետևանքով երկու հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց նշվում է որ երթևեկությունը դարձել է միակ կողմանի Արտաշատի համայնքապետարանի պաշտոնատար անձին մեղադրանք է ներկայացվել, հայտնում է հակակոռուպցիոն կոմիտեն։ Հաստատում ենք, որ Արտաշատի համայնքապետարանի պաշտոնատար անձին մեղադրանք է ներկայացվել առանձնապես խոշոր չափերով խարդախություն կատարելու նոժանդակելու եւ առանձնապես խոշոր չափերով գույքային վնաս պատճառելով զուգորդված պաշտոնեական լիազորությունները չարաշահելու համար։ Նրան կալանավորելու միջնորդությունը բավարարվել է։ Մեր տեղեկություններով Արտաշատի համայնքապետարանի կալանավորված պաշտոնատար անձը Արտաշատի համայնքապետ Կարլեն Մկրտչյանի օգնականն է։ Քրեական վարույթն առնչվում է Արտաշատ համայնքում շինարարական աշխատանքների ընթացքում կատարված առերևույթ հափշտակությունների եւ պաշտոնատար անձանց կողմից կաշառք ստանալու դեպքերին։ Վարույթի շրջանակում հանրային քրեական հետապնդում է հարուցվել 9 անձի նկատմամբ, մեղադրյալներից 5-ի նկատմամբ, որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը, կալանավորված անձանցից 2-ն էլ հարկային տեսուչներ են։ Հակակոռուպցիոն կոմիտեն նաև բացահայտել է կենտրոնական բժշկական հանձնաժողովի անդամի կողմից կաշառք ստանալու դեպք, մասնավորապես վերջինս մեղադրվում է պարտադիր զինվորական ծառայությունից ազատելու հարցի լուծման համար 6-ից $6,500 կաշառք ստանալու մեջ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության Արարատի բաժնի ծառայողները որոնում են Արարատի մարզի բնակիչ 26-ամյա Արսեն Կարապետյանին։ Շամշյան կոմիտեվյալներով վերջինս կասկածվում է օգոստոսի 4-ին Արարատի մարզում մի քաղաքացու հրազենային վնասվածք պատճառելու մեջ։ Այդ օրը ժամը 17:35-ի սահմաններում ոստիկանության Արարատի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ կրծքավանդակի ծակած վերք հարցականով հրազենային վնասվածքով Էրեբունի բժշկական կենտրոն է տեղափոխվել Արարատի մարզի բնակիչ 32-ամյա Վասպուր Բարսեղյանը։ Եվ մասնավորապես նաև հայտնի գործերից ֆազմական վամպ քրեական հեղինակություն համարվող Սերգեյ Գրիգորյանի սպանության գործով երկու անձ կալանավորվել է, երկուսի նկատմամբ հայտարարվել է հետախուզում, այս մասին տեղեկացնում է ներքին գործերի նախարարության ոստիկանությունը։ Վրաստանի իշխանությունները կալանավորել են ադրբեջանցի լրագրող Աֆխան Սադգովին եւ նրա արտահանձման հարցով լսումն էլ նշանակել ադրբեջանական անկախ լրատվամիջոց եւ YouTube-յան Azel TV-ի ալիքի ղեկավար Սադգովը ձերբակալվել է շաբաթ օրը մեկ ամիս էլ չանցած այն բանից երբ նրան արգելեցին Վրաստանը լքել բացի Ադրբեջան մեկնելուց Սադգովը 2023-ի դեկտեմբերից է ընտանիքի հետ ապրում Վրաստանում նրա կինը Սևինջ Սադգովան հայտարարել է հրապարակել է կադրեր ինչպես են իրավաբաններն ամուսնուն նստեցնում մեքենա ըստ նրա Սադգովը կալանավորվել է Ադրբեջանի նախագահ Ալիևի հրամանով իսկ նրան սպասվում է կալանավորում Ադրբեջանին արտահանձնելու դեպքում Rights Georgia-ի իրավաբան Դմիտրի Նոզադզեն OC Media-ին ասել է որ Բաքուն Սադգովի արտահանձման հայտը ներկայացրել հուլիսին եւ որ նա մեղադրվում է Ադրբեջանում խարդախության կամ շորթման մեջ նրա կինը հետքել է ամուսնուն առաջադրված մեղադրանքները դրանք անվանելով անհեթեթ Օգոստոսի 5-ին Քամալա Հարիսը կհայտարարի փոխնախագահի իր տեխնացուի անունը, դեպի Սպիտակ տուն տանող բոլոր ուղիներն անցնում են մի քանի անկանխատեսելի նահանգներով։ Հարիսը կսկսի իր հնգորիա մրցավազքը արդեն վաղը Փենսիլվանիա նահանգից, եւ ԱՄՆ փոխնախագահ Քամալա Հարիսը մտադիր է օգոստոսի 6-ին Փենսիլվանիա նահանգի Ֆիլադելֆիա քաղաքում հանրահավաքի ժամանակ ներկայացնել նախընտրական պայքարի իր տեխնացուին։ Դրա մասին հայտնում է Reuters-ը ՎԿ-ը կոչելով երկու անանուն աղբյուրների, եւ նրանց տվյալներով վայրի ընտրությունը վկայում է, որ Հարիսի տեխնացուն որը առաջիկա ընտրություններում կառաջադրվի փոխնախագահի պաշտոնում ամենայն հավանականությամբ Փենսիլվանիայի նահանգապետ Ջոշ Շապիրոն է։ Նոյեմբերի 5-ին անցկացվելի ԱՄՆ նախագահական ընտրություններում հանրապետական կուսակցությունը կներկայացնի ԱՄՆ նախին առաջնորդ Դոնալդ Թրամփը, իսկ փոխնախագահի նրա թեկնածուն Ջեյմս Դեյվիդ Վենսն է։ Ակնկալվում է, որ Հարիսը շուտով կհաստատվի որպես դեմոկրատական կուսակցության նախագահի թեկնածու։ Պաշտոնապես դեմոկրատական կուսակցությունն այս հարցի շուրջ քվեարկելու է օգոստոսի 1-ից 5-ը ներառյալ արցանց ձևաչափով խորհրդարան եվրախորհրդարանն էլ առաջարկել է կասեցնել Հունգարիայի մասնակցությունը Շենգենյան գոտուն այն բանից հետո երբ Բուդապեշտը որոշել է դյուրացնել վիզային ռեժիմը Ռուսաստանի եւ Բելարուսի քաղաքացիների համար նման պահանջով նամակ է ստորագրել եվրոպացի 70 պատգամավորներից բաղկացած խումբը գրում է Պոլիտիկոն Հունգարիան դյուրացրել է վիզային գործընթացը նաեւ Բելարուսի եւ Ռուսաստանի քաղաքացիների համար
Հրաժարական ներկայացրած Բանգլադեշի վարչապետ Շեյխ Հասինան ապաստան է խնդրել Բրիտանիայից, այս մասին հայտնում են արտասահմանյան լրատվականները։ Հաղորդվում է, որ նա քրոջ հետ գտնվում է Հնդկաստանում։ Բանգլադեշի վարչապետը ժամանել է Նյու Դելհիում գտնվող ռազմական օդանավակայան։ Մինչդեռ Բանգլադեշում ցուցարարները փորձում են քանդել Մունջիբուր Ռահմանի, պետության առաջին ղեկավարի և հրաժարական տված Շեյխ Հասինայի հոր արձանը։ Հաղորդվում է, որ ակտիվիստները գրավել են նաև խորհրդանի շենքը։ Ռուսական քարոշչությունը 800 Telegram ալիք է ստեղծել Կրեմլի ազդեցությունը արտասահմանում տարածելու համար Ռուսաստանի Ուկրաինա ներխուժումից հետո։ Կրեմլը ակտիվացրել է քարոշչությունը նաև Telegram-ի միջոցով, պարզել է Նովա գազետա Եվրոպան։ Չնայած Եվրամիության և Միացյալ Նահանգների արգելքին Սպուտնիկի և Ռաշա Թդեի բովանդակության նկատմամբ ռուսաստանյան քարոշչությունը արտասահմանում ավելացրել է իր լսարանը 2.3 անգամ։ 2024 թվականին Telegram-ում հայտնվել են գրեթե 800 ռուսամետ ալիք, որոնք աջակցում են Պուտինին ու տարածում Կրեմլի դավադրական տեսությունները 30 լեզուներով թարգմանված զեկույցներով։ Դրանք կարդում են 15 միլիոն օգտատեր։ Ռաշա Թդեի և Սպուտնիկ պաշտոնական ալիքները, շրջանցելով արգելքները, 35-ից հասցրել են 54-ի, իսկ դիտումները 1.5 անգամ ավելի։ Օրինակ Սպուտնիկը ներկայացրել է իսպաներենով և նոր Լիթուանիա ալիքով, իսկ Ռաշա Թդեի նոր անվանմամբ։ Բացի այդ, ստեղծվել են 85 ալիքներից առնվազն 6 լրատվական ցանցեր, ինչպիսիք են InfoDefense-ը և NoteFime, որոնք տարածվում են ռուսական քարոշչությունը տարբեր լեզուներով։ Գերմանական բարեկամության նախագիծը տարածում է Կրեմլի պատմությունները և կազմակերպում ուղևորություններ դեպի Ռուսաստան։ Այն կապված է Բեռլինի Ռուսաստանի տան հետ, այլընտրանք Գերմանիայի համարկուսակցության և ռուսամետ լրագրողների հետ։ Մեկ այլ նախագիծ, Hell Ukraine, զբաղվում է ուկրաինական նեոնացիզմի քննադատությամբ, արտասահմանյան լրատվամիջոցներն ու բլոգերները նույնպես աջակցում են Կրեմլին, ներառյալ QAnon շարժման կողմնակիցները և COVID-ի այլախոները, որոնք տարածում են դավադրական տեսություններ Ուկրաինայում։ Ռուսաստանը ակտիվորեն տարածում է իր քարոշչությունը նաև նախկին ԽՍՀՄ երկրներում, ներառյալ Մոլդովայում, Բելարուսում, Հայաստանում, որտեղ գործում են 40 կրեմլամետ ալիքներ։ Այսքանն էինք առանձնացրել լրատվական ամփոփ թողարկման համար, մնացեք առաջին լրատվականի հետ, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մենք դեռ եթերում լինելու ենք ու հետաքրքիր զրույցներ ունենք։